Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի նստաշրջանը Հայաստանի եւ Արցախի մեջ երրորդ սուք է։ Հինչենի շրջապակման մեջ հայտնված 72 շիրակցի կամավորները վերաթարցեր են դուն։ Թուրք-ուկրաինական ակտիվ համագործակցությունը ռազմական ոլորտին մեջ։ Առաջին թումոդուպը բացվեցավ Քավար քաղաքին մեջ։ Արևմտյան Հայաստանի Բանի ամրոցի եւ Անոր շրջակայքը քրանցվել են որպես պահպանվող բնական տարածք։ 2020 թվականի դեկտեմբերի 19-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 4-րդ գումարման 2-րդ նստաշրջանի հերթական նիստը։ Մագի մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Լիդիա Մարգոսյանը ողջունեց ներկաներուն եւ առաջարկեց նիստը սկսիլ 1 վայրկյան լրությամբ՝ ի հիշատակ Արցախյան պատերազմի զոհված զինվորներուն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Մենակ Աբրահամյանի ելույթին առաջ ցուցադրվեցավ ֆիլմ Լեոնիդ Ասկալտյանի մասին եւ Գագիկ Կինոսյանի հարցազրույցին 1 հատված։ Նախագահը հանդես եկավ ելույթով եւ ընդրադարձավ հետպատերազմյան իրավիճակին։ Խորհրդարանի նիստի ժամանակ ներկայացուցին պատգամավորներուն նոր տեխնազուները, ինչպես նաև կառավարության գազմը, որը կգործե մինչև 2023 թվականի դեկտեմբերը։ Որոշեցին դարվա խորհրդարանական հանդիպումների օրացույցը, ամփոփեցին Արևմտյան Հայաստանի պետական գարույցներ ու կորզնեությունը ընթացիկ դարվա մեջ։ Նիստի մանրամասները կներկայացնենք ավելի ուշ։ Հայաստանի եւ Արցախի մեջ դեկտեմբերի 19-ին երրորդ յասուկ տեղի ունենա, ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը։ Դեկտեմբերի 19-ին ժամը 13:00-ին տեղի ունենա հիշադակի Սկո երթ Հանրապետության հրապարակեն Երապլուր զինվորական բանթեոն, որուն կմասնակցի նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Արցախի նախագահ Հայկ Հարությունյանը Facebook-ի լեջին գրած է հարկելի հայրենագիցներ, հաշվի առնելով, որ դեկտեմբերի 19-ին գլերանա 44-օրյա պատերազմի զինաթաթարի 40-րդ օրը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ պայմանավորված ենք Արցախի եւ Հայաստանի Հանրապետություններուն մեջ հայդարարել երրորդ սուկ, ոգեգոչելու հայրենիքի պաշտպանության համար զոհված մեր նահատակներու հիշատակը։ Շուշի շրջանի Հինչենի շրջապակման մեջ հայտնված Շիրակի մարզի 72 գամավորները վերաթարցեր են դուն, ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, այս մասին Facebook-ի լեջին գրած է պատգամավոր Սոֆիա Հովսեփյանը։ Այնտեղ ամեն ինչ նորմալ է, ճանապարհը բաց են, խաղաբահները իրենց տեղերն են։ Շիրակի մարզի խումբը, որը փակացած է 72 անդամի, ճանապարհված են թեպի դուն։ Ամեն ինչ կարգին է, հերթապողությունը կազմակերպված է։ Բոլորին տեսած ենք, բոլորն էլ լավ էին եւ ժամերու ընթացքին կգտնվին Շիրակի մեջ, գրած է Հովսեփյանը։ Ավելի վաղ Արմեն Պրեսի հետ զրույցի ժամանակ Արցախի նախագահի մամուլի քարտուղար Վահրամ Բողոսյանը հայտնել է, որ ադրբեջանական ուժերը փորձած էին հայկական կողմի նկատմամբ ճնշում գործադրել Հինչեն Դանո ճանապարհի վրա հենագետ տնելով։ Սակայն ռուսական խաղաղապահ զորակազմի միջամտության արդյունքին Հինչենը աբաշրջապակված էր։ Ամերիկա Միացյալ Նահանգներու բաժամիջոցներու ցանգին ընդգրկված Թուրքիայի ռազմարդյունաբերության ղեկավար Իսմայիլ Թեմիրը Կիևի մեջ բանակցություններ վարած է Ուկրաինայի ռազմական ոլորտի պաշտոնյաներու հետ։ Անադոլու կորձակալությունը այսօր հաղորդել է, որ Ուկրաինան կծրագրավորի շարունակել թուրքական անօթաչու թռչող սարքերու քնումները, ինչպես նաև մտադիր է ռազմանավեր ձեռք բերել Սև ձովին ամրապնդելու իր անվտանգությունը։ Կիև մեկները թուրքական եւս մեկ բարձրաստիճան պատվիրակություն արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի եւ պաշտպանության նախարար Հուլուսի Աքարի գլխավորությամբ։ Անոնք Ուկրաինայի իրենց պաշտոնագից գործընկերներու հետ երկու առավել երկու ցեղաչափով բանակցություններ գվարեն։ Ուկրաինայի պաշտպանության նախարարը թուրք լրակրողներուն հետ զրույցի ժամանակ ասաց է, որ թուրքական հարվածային անօթաչու թռչող սարքերը ամենաժամանակակից ու արդյունավետ սպառազինություններ են։ Ոչ մեկին համոզելու հարկ չի գա, հետաբացուցվել է Սուրիայի, Լիբիայի եւ Արցախի մարտական գործողությունների ընթացքին ասաց է Ուկրաինայի պաշտպանության նախարարը։ Թումո ստեղծարար տեխնոլոգիաներու Գետրոնի եւ ամերիկյան DOT-818 ընկերության համակորձակցության շնորհիվ Քավար քաղաքին մեջ բացվեցավ առաջին Թումո դուփը, որը ուղղված է Քեղարքունիքի մարզի քաղաքներուն եւ քյոհերուն մեջ կրթության զարգացմանը։ Ողջունելով ներկաներուն, Թումո Գետրոնի տնօրեն Մարի Լու Փապազյանը նշեց, հաշված օրերեն եւս Թումո դուփ կբացվի Դավուշի մարզի սահմանամերձ Պերտ քաղաքին մեջ։ Այս գործընթացը շարունակական է եւ անոն մենք կվերահաստատենք մեր առաքելությունը Թումոյի գրթական ծրագիրը հասանելի դարձնելու Հայաստանի եւ Արցախի անգամ ամենափոքր համայնքներու բադանիներուն։ Միջոցառման ընթացքում դեղի ունեցավ Թումո դուփի ամենաառաջին քրանցված աշակերտներու ցանոթացումը ծրագրին ու հանդիպումը արդեն փորձառու շրջանավարտներու հետ։ Անոնց մեջ ոմանք առաջին փորձարկումները կատարեցին ռոբոտաշինության, նկարչության եւ ծրագրավորման ոլորտներուն։
Արևմտյան Հայաստանի մեծ շրջակայքի և քաղաքաշինության նախարարության Գոմե Վանի ամրոցի և անոր շրջակայքի համար էկոլոգիական հիմնավորումով հաշվետվություն պատրաստված էր։ Բնական հարստություններու պահպանությանն ուղղված 2011 թվականին աշխատանքներ կդարվի։ Զեգույցը նոյեմբերին ներառված էր Վանի դարաշրջանային բնական ունեցվածքի պահպանման հանձնաժողովի օրակարգին և 2020 թվականի նոյեմբերի 13-241-ի որոշմամբ ընդունվեցավ քրանցման համար։ Նախարարության Գոմե քննահատված Վանի ամրոցի և անոր շրջակայքը քրանցվեց որպես պահպանության տակ վերցված բնական տարածք։ Հիշեցնենք, որ Վանի ամրոցը պաշտպանական քարե շինություն է, որը կառուցվել է 97-րդ դարերուն Արարատյան թագավորության մայրաքաղաք Դուշբայի մեջ։ Դուշբան գտնվել է ներգայվան քաղաքի տարածքին, իր տեսակի մեջ ամենամեծ ամրոցն է։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Դլեյաման ստեղծագործությունը, որը կատարված է դադիվանքի մեջ։ Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։